Ok. Bon, je crois que je suis encore en ligne. Là, normalement, ça devrait être bon. Désolée pour le petit problème technique qu'on vient d'avoir. Super. Era, bonsoir à tous. Bon, voilà. Donc, comme je disais, avant les petits soucis techniques qu'on avait, on est live sur la page de Charge ce soir parce que demain, il va y avoir un événement très important en ligne auquel nous invitons tout le monde à participer. De quel événement s'agit-il? Donc, il s'agit d'un événement caritatif avec tout ce qui se passe en ce moment au Artsakh. C'est un événement qui s'appelle Artists for Artsakh. Et donc, comme vous voyez, il y a Kyle avec moi, Kyle qui est le directeur artistique de One Armenia, une des organisations qui coordonne et planifie cet événement de grande envergure. Sharjum aussi est partenaire de cet événement-là. Donc moi, je vais parler à Kyle en arménien. Je vais traduire ce qu'il dit, ses réponses. Et bien entendu, si vous avez des questions, vous êtes les bienvenus. Je me chargerai de traduire. Parev Polorit. Kyle, Parev. Բարև, ինչպես եք։ Բոլորս լավ եւ հետաքրքրված քու ըսածներ են։ Գրնաս քիչ մը բացատրել ինչ է վաղվա ելույթը, ինչ է վաղվա նախագիծը։ Այո, ուրեմն վաղը One Armenia գազམ་ագերբությունը միասին ուրիշ գազམ་ագերբություններու հետ շարժումը թիվ 1 Creative Armenia, AGBU եւ Armenia Fund եւ համահայկական հիմնադրամը միասին արցանց online համերգ գազམ་ագերբեգոր որը live պիտի լա One Armenia բոլոր էջերուն վրա Facebook, Instagram եւ YouTube վաղը Փարիզի ժամը 7-ին երեկոյան 7-ին ու համերգի նպատակը տրամահավաքել որպեսի ղրգենք համահայկական հիմնադրամին որպեսի այդ տրամը երթա մեր հայրենակիցներուն Արցախի մեր հայրենակիցներին Արցախի ժողովրդին որոնք ինչպես բոլորս գիտենք մեր օգնության կարիք ունին հիմա Շատ լավ, մեկ հատ արագ մթարգմանեմ, կարելի է որ հայախոս չի մեր հետ։ Donc, Kyle a annoncé que donc demain il va y avoir un grand concert caritatif en ligne qui est co-organisé par plusieurs organisations, dont bien entendu One Armenia, dont Kyle fait partie, dont Sharjum, également Creative Armenia, l'UGAB et le Fonds arménien qui va être le bénéficiaire, on va dire, de ces fonds. Car avec le concert qui va être en ligne demain à 19h heure française sur les pages Facebook, Instagram et YouTube de One Armenia. Donc, c'est un concert, donc on va en entendre un peu plus par rapport on va entendre la distribution et les artistes qui rejoignent cette initiative. Mais ce qui est très important, c'est qu'il y a une levée de fonds qui accompagne ce concert et que la levée de fonds, toutes les recettes, l'argent qui a été levé pendant ce concert va être ensuite envoyé au Fonds arménien pour aider nos compatriotes artsakiotes qui en ont beaucoup besoin en ce moment, qui ont besoin de notre aide, comme vous le savez. Kyle, մեզի բացատրե, այսինքն ինչպես գաղափարը եկավ։ Comment est venue l'idée de faire ce concert? Այո, ուրեմն երբ որ բادرազմը սկսավ, մեր գազམ་ագերբությունը որոշեց, որ պետք է բոլոր մեր պրոյեկտներին stop տայինք, այսպես ասած, ու միայն զբաղվեինք Արցախի հարցով, միայն աշխատենք, որպեսի պամնենք Հայաստանի Արցախի համար։ Եվ քանի որ One Armenian իր առաջին օրվանեն մենք crowdfunding-ով զբաղված ենք, տրամահավաքներով զբաղված ենք, մենք գիտենք տրամահավաք ինչպես անել, մենք շատ փորձ ունենք մեր գազམ་ագերբությունը 2012 թվականին ի վեր 25-ն ավելի դարբեր ծրագիրներ ֆինանսավորել ենք եւ իրականացրել ենք Հայաստանի մեջ եւ այդ ամեն ինչը մենք գրել ենք տրամահավաքների միջոցով Ուրեմն երբ որ բادرազմը սկսավ, մենք որոշեցինք, որ պետք է բան մնենք, so առաջին շաբաթը
քանի բավականին լավ մեծ դրամահավաք էինք, հետո երկրորդ մեր դրամահավաքը մենք կազմակերպեցինք Դիքրան Համասյանի հետ, աշխարհահռչակ ջազ տաշնագահարը Հայաստանեն, եւ քանի Դիքրանի հետ մեր համագործակցությունը բավականին նորեն լավ անցավ, մենք մոտ $1 միլիոն հավաքրցանք հավաքել, $800,000 հավաքեցինք Դիքրանի հետ։ Դիքրանի հետ միասին որոշեցինք, որ գուզեինք համերգ կազմակերպել առցանց։ Իր հետ, ինչպես նաև իր երաժիշտ ընկերներուն հետ, հայ, ոչ հայ, որբեսի բարձրացնենք այս հարցը, որբեսի աշխարհը գիտնա, թե ինչ կլագոր Հայաստանի մեջ, ինչ կլագոր Արցախի մեջ, որովհետև ինչպես բոլորս գիտենք, ցավոք թեև պատմությունը կգրգնվի գոր այսօր աշխարհը կարծես թե մտիկ թեր չեն երգոր, so ադոր համար մենք որոշեցինք Տիգրանի հետ, որ պետք է համերգ կազմակերպենք, որպեսզի բարձրացնենք այս խնդիրը եւ ինչպես էսի քիչ առաջ դրամահավաք ունենք, որպեսզի օգուտ տանք Արցախին, Հայաստանին։ Շատ լավ, Կայջան, արագ թարգմանեմ. Okay. Donc, qu'elle explique que donc, leur organisation One Armenia, depuis sa création, fait justement des levées de fonds dans des projets de développement divers. Ils en ont fait plus de 25 dans les dernières 5 années. Et dès le début de la guerre, l'équipe de One Armenia a décidé de complètement stopper leurs projets précédents et de dédier tout leur effort justement dans la levée de fonds pour soutenir l'Artsakh dans cette guerre. Donc, ils ont déjà, jusqu'à maintenant, dans le dernier mois, ils ont fait une première vague de levée de fonds, tous, c'est-à-dire indépendamment. Et la deuxième vague a été faite avec l'artiste de jazz Tigran Amassian, avec qui ils ont levé près d'1 million de dollars. Donc, c'était un grand succès. Il faut dire que donc, One Armenia, justement, a beaucoup d'expérience et ils savent comment faire du crowdfunding et fédérer les gens autour d'une cause. Donc, ils ont réussi une fois, deux fois. Et pour la troisième fois, ils se sont dit avec Tigran Amassian, il faut qu'on fasse un concert ensemble, un concert caritatif pour lever des fonds. Et aussi, bien entendu, en incluant des amis musiciens arméniens et non arméniens à la cause pour élever la question, élever nos voix, élever la question de la guerre qui se passe en Artsakh. Parce que qu'elle disait que malheureusement, l'histoire est en train de se répéter et que le monde, pour l'instant, n'entend pas. Donc, tous les moyens sont bons. Et voilà. Moi, je pense que personnellement, c'est un super bon moyen pour que les gens écoutent à travers la musique. Միանան։ Քիչ մը գնաց բացատրել ով են երաժիշտները, ինչպես միացան, ինչպես արձագանքեցին այս ծրագրին։ Je lui demande qui sont les musiciens qui ont rejoint cette initiative et comment ont-ils réagi par rapport à cette proposition? Quelle a été leur réaction? Ուրեմն երաժիշտները բավականին բազմազան են, դարբեր ժանրեր են, դարբեր գրնամսել ժամանակաշրջաններ են, դարբեր երկիրներ են, ունենք հայեր, ունենք ոչ հայեր, ունենք մարդիկ, որոնք հայեր են, գերք են, ունենք ոչ հայեր, որոնք հայեր են, գերք են, ունենք, այո, բավականին հետաքրքրական միտլա իմ կարծիքով, ես նույնիսկ թեր չեմ նայած ամբողջ Ամերիկը, բայց իմ կարծիքով շատ հետաքրքրական միտլա, ինչպես էսի սկսանք Դիքրան Համասյանի շրջաբադով, հա, այսպես ասած, բայց հետո սկսավ ընդլայնել եւ ուրիշ մարդիկ սկսան մեզի թիմել, որպեսզի միանան, ցավոք մենք չենք կրնար բոլորին ներառել այս համերգին, թեև գուզեինք, շատ գուզեինք, որ անվերջ մտի գնենք հայկական ու ոչ միայն հայկական աղբոր լավ երաժշտություն, բայց ժամանակի սահմանափակում կա։ Հա, այդպես։ Գրնամ քիչ աստղերի այդ երկիչների անունները դանուն ունենք Դիքրան Համասյանը, Արա Մալիքյանը, Չութագահար
իսպանահայ, եթե սխալ չեմ, ունենք Սեբու Սիմոնյանը, ամերիկահայ ունենք Սերժ Թանկյանը, ունենք Իզաբել Բայրակտարյանը, ունենք Վիքեն Արմանը, ամերիկահայ, կարծեմ ամերիկահայ է, Վիքենը վստահ չեմ, electronic DJ, բավականին բազմազան են երաժիշտները, ինչպես էսի։ Շատ լավ. Donc, les artistes qui ont rejoint cette initiative Artists for Artsakh viennent de pays différents, ont des gens très différents. Kyle expliquait qu'il y a des Arméniens, qu'il y a des non-Arméniens, il y aura même des non-Arméniens qui vont chanter en arménien, donc des surprises musicales qui nous attendent. Et la plupart, donc le premier cercle direct des musiciens était l'entourage de Tigran Hamasyan, qui s'est peu à peu élargi. Et il y a beaucoup de musiciens qui ont justement contacté One Armenia et contacté les organisateurs pour faire partie de ce programme. Malheureusement, pour cause logistique et de timing, ils n'ont pas pu accepter tous les musiciens. Mais pourquoi pas une chouche urish rythme-là, urish hamerk megazmagervelu. Ayo, anbayman une chouche. Oui, donc. C'est. Non, donc je voulais juste dire que donc parmi certains musiciens, parce qu'il y a beaucoup de musiciens et la liste s'élargit de jour en jour. Tigran Hamasyan, le violoniste hispano-arménien Aram Malikian, Sebou Simonian, Serge Tankian, le DJ Viken Arman et plein d'autres musiciens. Ayo Kailjan. Արագ բիցեի որ ասիգա առաջին անգամն է որ մենք նման մեր գազագերբությունը նման միջոցառում կգազմագերբենք որսո մեզի համար ասամ աս վերջին շաբաթը շատ մեծ փորձ էր եւ Թերգուսոնբին կորթերը փորձ կքան կորաս ամեն ինչ են բայց նաեւ գուզեի որ նշել ասել որ շարժումը շատ մեծ թեր ունեցավ այս համերգի գազագերբության հետ կապված ամենասկիզբեն so գուզեմ իմ հadoop շնորհակալությունը հայտնել շարժումի բոլոր անդամներին բոլոր մարդկանց շարժումի հետ կապված կամ ոչ շարժումի հետ կապված Ֆրանսիայի մեջ որոնք օգնեցին սկիզբեն որբեսի այս համերգը իրականանա Շատ լավ Donc, Kyle rajoute que c'est la première fois qu'ils organisent une expérience de ce type-là, un événement en ligne, un événement artistique avec une levée de fonds. Et un grand merci à Sharjom, aux membres de Sharjom, actifs ou de loin, pour permettre, qui sont là depuis le début. Kyle, ինչպես գրնան մարդիկ օգնել, ադիգա շատ կարևոր է, comment les gens... Շատ կարևոր է, այո, շատ կարևոր է, ուրեմն առաջին հերթին մարդիկ գրնան մեզի օգնել մեր Facebook-յան էջի այդ ինչպես կսեմ միջոցառման էջին պատասխանել հրավերին պատասխանել by clicking going սեղմելով իրենց ընկերներին հրավիրելով այդ էջին եւ իրենց Facebook-յան էջերին վրա post դնել հրաբարակել որ ու իրենց ընկերներին տեղեկացնել որ այս համերգը վաղը տեղի կունենա online արցանց մեր էջերին վրա Փարիզի ժամը 7-ին ինչպես էսի այդ առաջին ծևն է ամենակարևոր այս պահին մենք կուզենք որ շատ մարդիկ իմանա գիտնա որովհետև ուրիշներ արդեն գիտեն մեր համերգի մասին ուրիշներ ասելով ես ազերիները նկատի ունիմ Եվ այս վերջին մի քանի օրվա ընթացքին մենք բավական լուրջ հարցակման տակ եկել ենք մեր էջերը երաժիշտներու էջերը շատ կարևոր է որ մարդիկ մասնակցին եւ իրենց աջակցությունը ցույց տան այո Donc, la première chose à faire, les amis, c'est de cliquer sur l'événement, d'appuyer sur Going ou je vais participe et inviter autant de personnes que vous voulez. 500 personnes, je crois, est le maximum qu'on puisse inviter. Maximum. Tout le monde invite 500 personnes sur l'événement. Il faut être en masse parce que ça ne vous coûte rien et surtout, il faut montrer qu'on est présent parce que cette nouvelle est arrivée aussi à l'oreille des Azéris. Comme vous savez qu'il y a une grande guerre sur Internet également. Et donc, voilà, les bots ou les attaquants azéris ont commencé à attaquer aussi non seulement les pages de One Armenia des organisateurs, mais de tous les artistes qui participent. Donc, il faut qu'on soit présent en masse.
Այո։ Առաջին, այո, մերսի շատ։ Երկրորդ մարդիկ կնան օգնեն մեր Facebook-ի տրամահավաքի էջը հրապարակելով, իրենց ընկերներին հրավիրելով այդ տրամահավաքին մասնակցելու եւ շատ կարեւոր բան Facebook fundraiser-ների հետ կապված նվիրելը տրամ նվիրելը միակ ձևը չէ որ մարդ կնա մեզի օգնել share անելով այդ էջը մարդոց Facebook-ի վրա ադիգա մեզի շատ գոքնե, որովհետև ինչքան մարդ տեսնե, այդքան մարդ կնվիրե, այսինքն օրինակ դամ ես, եթե նվիրեմ այդ տրամահավաքին, գախված նայած իմ privacy setting-ները ինչ են, իմ բոլոր իմ ընկերները կտեսնեն, որ Քայլը այս տրամահավաքին մասնակցեցավ նվիրատվություն հրավ, եւ այդ ցևով տրամահավաքը կդարածվի Facebook-ով So եթե մարդիկ Facebook-ի վրա են գրնան մեզի շատ օգնել դարաձելով մեր Facebook-ի էջը եւ չեմ գիտեր եթե ասիգան նշեցինք Սևանա ջան, բայց բոլոր նվիրատվությունները մինչեւ $3 միլիոն կգրգնաբադվին գոր, այսինքն եթե մարդ $5 նվիրե, այդ $5 մենք կդարձնենք $10 եւ $10 կղրգենք համահայկական հիմնադրամին OK. Ok, oui, c'est très important donc de noter maintenant la deuxième manière qui est possible d'aider, c'est justement d'aller sur la page de levée de fonds Artists for Artsakh, mais qui est une page de levée de fonds que je viens de mettre d'ailleurs dans les commentaires, Fundraisers on Facebook, et de donner de l'argent. Déjà vous aider de manière avec votre argent en faisant une donation, mais en plus, lorsque vous faites une donation, normalement, vos amis le voient et il y a un effet exponentiel. C'est-à-dire que plus vous donnez, plus il y aura des gens qui vont entendre parler de ce fundraiser, de cette levée de fonds et qui vont donner également. Et un détail très important, c'est que toutes vos donations vont être doublées jusqu'à 3 millions d'euros, c'est-à-dire 3 millions de dollars. C'est-à-dire que si vous décidez de donner 10 euros, One Armenia transforme ces 10 euros en 20 euros et l'envoie au fonds arménien. Si vous décidez de donner 100 euros, c'est 200 euros qui vont aller au fonds arménien en votre nom grâce à One Armenia. Donc, partagez, rejoignez, donnez. De toute manière, tout finit par aller au fonds arménien de France, mais grâce à One Armenia, l'effort est doublé. Aitkan, alors, je ne sais pas si vous avez des questions. Je n'ai pas vu de questions, mais si vous avez des questions, c'est le moment. Գրնամ արագ փամասել նվիրատվություններուն հետ կապված Ֆրանսիայի մեջ Facebook-ի օգտատերերը գրնան նվիրատվություն անել Facebook fundraiser-ների միջոցով, բայց որոշ երկրների մեջ ամենտեղ մարդիկ չեն գրնար, այսինքն այդ հնարավորությունը ամենտեղ աշխարհին 4 կողմը չի գա։ Եթե մարդ կգտնվի այդ երկրներեն մեկում մեջ որտեղ որ չի գրնար Facebook-ով նվիրել, գրնա երթալ onearmenia.org եւ հոն իրենց նվիրատվությունը գրնան կատարեն եւ նորեն իրենց նվիրատվությունը կգրգնաբատվի. OK. Donc ça c'est un message pour les gens qui n'habitent pas en France. Donc en France, on n'a pas de souci, on peut donner de l'argent via les levées de fonds sur Facebook, mais il y a certains pays où justement Facebook c'est pas possible en fait de donner de l'argent via Facebook. Donc ce qui est possible pour avoir le même impact, c'est d'aller sur onearmenia.org. On va reposter onearmenia.org. Onearmenia.org. Et donner de l'argent justement sur le site internet de One Armenia. Et pareil, vos donations seront doublées par One Armenia et envoyées de la même manière au fonds arménien. Voilà. Yes, հարցումունիմ, բայց երաժիշտ եմ։ Քուգարձիկով ինչու կարևոր է երաժշտությունն էլ ներառել այս ասանք բաներ նախագծներում։ Երաժշտությունը կարևոր է, որովհետև երաժշտությունը համամարտկային երևույթ մնա, այսինքն նույնիսկ եթե մարդ հայերեն չի խոսիր, օրինակ կամ ուրիշ լեզու չի խոսիր, մարդ երաժշտության միջոցով կհասկանանք երաժշտությունը դարբեր պատկամներ, դարբեր զգացմունքներ կփոխանցի մարդկանց։ So ինչ կուզեմ գորեսել, որ
բարձ է որ շատ հայեր պիտի մասնակցին մեր համերգին, բայց մենք չենք ուզեր որ միայն հայերը մասնակցին, մենք ուզենք որ ամբողջ աշխարհը մասնակցի, որ ամբողջ աշխարհը մեր պատկամը լսե, հայ ժողովրդի, Արցախի ժողովրդի ցայնը լսե եւ բարձրացնե այս հարցը։ Ու գարձեմ քանի որ բավականին ծանր օրեր են նախ այս դարին բավականին ծանր էր ամբողջ աշխարհին համար եւ այս վերջին ամիսը բավականին ծանր եղել է հոս Հայաստան հայ ժողովրդին համար Հայաստան Արցախ ու նաեւ ամբողջ աշխարհի հայության համար գարձեմ այս մեգուգես 2 ժամվա երաժշտությունը արիթմը գլա որ բոլորս միասին միանանք ոչ ֆիզիկապես բայց կոնե հոգեբես որ միասին ընլանք Շատ juste. Donc, pourquoi la musique? Eh bien, la musique est universelle, la musique n'a pas de langue, c'est-à-dire qu'on n'a pas besoin d'être arménien pour connecter à la musique qu'on va entendre demain. Gaël dit que d'ailleurs c'est très important qu'il n'y ait pas que des Arméniens qui viennent. Donc, voilà, je ne le dirai pas assez, invitez vos collègues, vos amis, les non-arméniens, parce que là, il s'agit de musique, ça va être 1h30, 2 heures de jazz, de musique traditionnelle, de musique classique, d'électro, il y en a vraiment pour tous les goûts. Dans toutes les langues. Et donc, voilà. Et Kyle disait que on a eu une année très difficile. On a des jours très difficiles en Arménie et voilà, dans notre communauté. Donc, c'est une manière d'être unis aussi en ligne à travers la musique. Donc, on compte sur vous. Այսպես. Ներողություն շատ գներեք նամակներ կստանամ գոր։ Alors, այո, ասեմ դեզի, Kyle մեկ շաբաթ է որ միայն մեկ շաբաթն ավելի է որ շատ սպառած, donc շատ չի երկարացնենք, il est très occupé, avec cette line-up d'artistes internationaux, il y a plein de choses à gérer, donc voilà. Գարձեմ ամեն ինչ ասինք, չէ՞։ Այո, գարձեմ ամեն ինչ ասինք, գսպասենք բոլորի մասնակցությանը, Եվ բոլորին կմաղթենք խաղաղություն, բոլորին, ամբողջ աշխարհին։ Dernier mot, c'est donc on vous attend demain en masse à 19h pour le concert Artists for Artsakh et on vous souhaite à tous de la paix. Այսպես։ Merci շատ Սևանա ջան, շատ կարոցանք, թեև մենք քաղաքին մեջն ենք, շատ կարոցերենք։ Շարժումի ժողովրդին շատ կգարոտնանք, ես անձնապես եթե իմ կողմից կրնամ բզդիկ բան ասել շարժումի ժողովրդին շատ կգարոտնամ եւ նորեն շնորհակալություն բոլորին, շարժումին, բոլորին, որ օգնեցին որբեսի այս համերգը իրականանա։ Un grand merci, un grand salut de la part de Kyle à toute l'équipe de Shaljoum. Yev, ouais, on sera là. Polores var hoskelang. Այո, Kyle ջան։ Շարժումի ժողովուրդը եւ Ֆրանսահայությունը հատկապես թող ամբողջ համերգը նայեն մինչեւ վերջ, միան ադիգաբիցեմ, մինչեւ վերջ։ Alors, il nous fait une petite surprise, on ne sait pas pourquoi elle dit les amis de Shaljoum et les franco-arméniens, essayez d'être là jusqu'à la fin. Il y a quelque chose à la fin, apparemment. Pammaga. Pammaga, Pammaga. Non, gdesnենք վաղը ուրեմն։ Demain. OK, bon, bah, bonne soirée pour le Paris Kişer, Kyle ջան։ Գշարնագենք աշխատանքը, գնացրեմ։ Բոլորս։ Kişer Paris. Հաջողություն։ Au revoir.